Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Թեյնիկից տակ ջուրը լսել են, լրիվ դեմքով բանը վայրավել էր։ Սեղան կմաքրի, հետևից խպես, վախեցած, ձերքերս դրի գլխից էլ խաբար չեմ եղել։ Դե երեխեքը խշացին այս կոմիտեքով, ես էլ խաբար չեմ եղել։ Տապրով հարվածել էլ է։ Ծոստը դրած երեխը կողտու, 6 տարի ինքը բանդնստեք։ Խպեք։ Խանդիները միշտ էլ եղել է։ Մի կերպ եմ յոլա եմ տարի։ Մենք է գիտենք, որ մինչև հիմա հերթի մեջ ենք դիմեցինք քաղաքապետարան, մալբեդարան, որ հասկացանք, որ հերթից դուրս ենք։ Հերթից դուրս մնալով դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։